ողջունում եմ ձեզ ուրարտու ֆուտբոլային ակումբի 3-րդ մարզադաշտում, որտեղ այսօր կանել եմ մեր տարբեր տարիքային թիմերի մրցանակաբաշխությունը։ Դուք ամբողջ մրցաշրջանի ընթացքում եկել եք, դիտել եք խաղերը, մտահոգվել եք երեխաների համար, ոգևորվել եք նրանց հաջողություններով և արդյունքում, ինչպես տեսնում եք, չեմ վախենա այդ բառը օգտագործել, մեր երեխաները տերրորի են ենթարկել տարբեր տարիքային առիթները և գրեթե բոլոր գավաթները բերել են տուն, ակադեմիա։ Հիմա բացման խոսքի համար ուզում եմ ամբիոնին մոտ հրավիրել ակադեմիայի գլխավոր մարզիչ, մանկապատանեկան ֆուտբոլի զարգացման ծրագրերի ղեկավար պարոն Ալբերտ Ծաթարյանին։ Բարև ձեզ, սիրելի ծնողներ։ Այսօր մեզ համար մեծ տոնա, այո, այսպես պետք է ողջունենք նրա համար։ Հասել ենք մեր հաջողությունների, այսինքն ձեր երեխաները, մեր ֆուտբոլիստները, ակադեմիայի ուրեմն պատանի ֆուտբոլիստները հաղթել են տարբեր ուրեմն առաջնություններում տարիքային։ Ես ակումբի ուրեմն տնօրենության անունից ակադեմիայի ուրեմն մարզչական խմբի անունից նորից շնորհավորում եմ, ցանկանում եմ այլ ավել հաղթանակներ, կուզենայի ասել, որ այս հաղթանակներով իրանք առաջ են բերում հաղթողի հոգեբանությունը, այդ հոգեբանական իրավիճակը, որը կյանքում վաղը շատ է պետք լինելու։ Շնորհակալություն պարոն Սաֆարյան, իսկ հիմա ուզում եմ ամբիոնին մոտ հրավիրել շնորհակալական խոսքի համար ակադեմիայի գլխավոր մենեջեր պարոն Արթուր Նազարեթյանին։ Բարև ձեզ, ուրեմն ամփոփելով նախորդ մրցաշրջանը կարող ենք վաստել, որ շատ բեղուննալից տարի էր լի հաղթանակներով և սակայն այսօր հավաքվել ենք խոսելու ոչ թե պարտությունների մասին, այլ միայն հաղթանակների։ Քանի որ յուրաքանչյուր ոք, ով այստեղ կա, բոլորդ հաղթող եք և հաղթել եք, սրտանց շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ ձեզ առաջին հերթին քաջ առողջություն և բազում հաղթանակներ, ոչ միայն խաղադաշտում, այլ նաև ողջ կյանքի ընթացքում։ Սիրեք ֆուտբոլը, նվիրվեք ամբողջ ոգով և հավատացեք, որ հաջողությունը կուղեկցի ձեզ ողջ կյանքի ընթացքում։ Շնորհակալություն։ Իսկ հիմա արդեն ես ուզում եմ ինձ մոտ հրավիրել ուրարտու ֆուտբոլային ակումբի սան Արամ Բարեղամյանի, եկեք ծափարենք։ Բարև ձեզ, սարգելի երկրպագուներ, ֆուտբոլասերներ, ծնողներ և իհարկե ֆուտբոլիստներ, սրտան շնորհավորում եմ ձեզ ձեր չեմպիոնության և հաղթանակների կապակցությամբ։ Մաղթում եմ, որ այս սեմությանները և այս հաղթանակները ձեր հետագայում պրոֆեսիոնալ կարիերայում շատ լինեն և ցանկանում եմ, որպեսզի ապագայում լավ ֆուտբոլիստներ դառնաք և համալրեք ուրարտուի առաջին թիմի կազմը և մեր տարբեր տարիքային ազգային հավաքականների կազմը։ Եվ ուսում ձեր հաղթանակները և ձեր չեմպիոնությունը վարակիչ կլինի ուրարտուի մյուս թիմերի համար։ Ցանկացած չեմպիոնության հետևում և ցանկացած հաղթանակի հետևում իրականում շատ մեծ աշխատանք, շատ մեծ ջանքեր են դարձված, որոնք որ դուք ամեն օր անում եք ձեր մարզիչների, ձեր ամեն օրվա կրթնաճան աշխատանքի արդյունքում տրվում է ձեզ այդ հաղթանակները, որոնք միասին դառնում են մեր չեմպիոնությունը։ Ձեզ ուժ ու եռանդ եմ ցանկանում, որպեսզի այդ ամեն ինչը կարողանաք լավագույնս անել և կյանքում հասնեք ձեր նպատակներին։